Խաբար չես ինչ այլ է, Պետրոս։ Հայաստան էլեկտրական ցանցերը սեփականատիրոջ ձեռից կառավարումը առել են։ Այս մարդը արդեն սարիկ էլեկտրիկն է, այ ցավը տանեմ, էլ ինչ ավականի, տեսուչ, ցանցի, էլեկտրիկ։ Հոսանքի հետ կապված եթե գործ մորձ կա, ասեք մարդը ելնի իր գործոց, էլ ինչ քաղաքապետ, էլ ինչ ավականի, էլեկտրիկ։ Բա համ էլ մոռացար ասես, Պետրոս, որ այդ նույն օրը, որ Գյումրիում համայնքի ավագանու ընտրություն էր, բա Փարաքարում էլ էր, չէ՞, համայնքի ավագանու ընտրություն։ Հետո ի՞նչ եղավ։ Ընդ ՔՊ-ին հաղթած համայնքի ղեկավարը գնդակահարվել է, սպանվել է, ըստեղ ՔՊ-ին հաղթած համայնքի ղեկավարի հետ ամբողջ իշխանությունով ընկել են դրա հետևից։ Կարծեմ դու էլ ես, չէ՞, միացել այդ հետևից ընկնելու պայքարին, դրա համար ես այսօր Սարիկ էլեկտրիկին բեր էստեղ հարցազրույցի։ Չնայած Սարիկի տված օգուտ դիշ պիտի լի, սա մենակ վնաս կարա տա։ Սա այն քաշեց, արա Նիկոլն էլ ընդից քաշեց սա։